վատ ամուսիններին բնորոշ 7 հատկանիշ։ Շատ կանայք կարծում են, որ իրենց կողքին կանգնած տղամարդն իդեալական է, բայց ցավոք ժամանակի ընթացքում նրանք հիասթափվում են։ Իհարկե բոլորն էլ ունեն իրենց առավելություններն ու թերությունները, բայց կան մարդիկ, ովքեր մյուսներից վատն են։ Սովորաբար կանայք չեն հասկանում, որ այն մարդը, ում հետ կապել են իրենց կյանքը, այնքան էլ լավ ամուսին չէ իրենց համար։ Ուստի եկեք անդրադառնանք այն հարցին, թե ինչպես կանայք կարող են հասկանալ, որ վատ ամուսին ունեն։ Ամուսինը խանդոտ է և վերահսկում է կնոջ ամեն քայլը։ Ամուսնական հարաբերություններում վստահությունն ամենակարևորն է։ Եթե տղամարդը չի վստահում կնոջը, նա հաճախ է խանդում ու կասկածում նրան։ Նման տղամարդիկ ստիպում են կանանց մոռանալ իրենց կարիերայի, անձնական կյանքի և ազատության մասին։ Նա սառն է և անուշադիր։ Ամուսինը պետք է շատ ուշադիր լինի կնոջ հանդեպ, հոգտանի նրա մասին, պաշտպանի նրան, կատարի ցանկությունները։ Եթե տղամարդն ապրում է եսասերի նման, չի գնահատում կնոջը, ուրեմն վերջինս սխալ ընտրություն է կատարել։ Քննադատող. Այնինչ կինն անում է, չի բավարարում նրան։ Այս տեսակ տղամարդիկ ամեն ինչից դժգոհում են և մշտապես բողոքում։ Նա միայն բացասական երևույթներ է նկատում և ամեն ինչում մեղադրում է կնոջը։ Վատ ամուսինը մեծերի համար կոնտենտ է սիրում։ Եթե տղամարդը կախվածություն ունի նմանատիպ ֆիլմերից, նա չի հարգում կնոջը, ինչը չի կարող չանդրադառնալ հարաբերությունների վրա։ Նա կոպիտ և անհարգալից է։ Վատ ամուսինը հիմնականում անհարգալից ու վիրավորական բառեր է օգտագործում խոսելիս։ Նա նաև կարող է բռնության ենթարկել կնոջը։ Ամուսինների միջև չկա փոխհամաձայնություն։ Եթե տղամարդը կամ բազմոցին պառկած է, կամ մշտապես ընկերների հետ է և ոչինչով չի օգնում կնոջն ու ընտանիքին, ուրեմն նա ոչ միայն վատ ամուսին, այլև վատ հայր է ձեր երեխաների համար։ Նա ստում է ու դավաճանում։ Երբ ամուսինը դավաճանում է, իր արարքը կոծկելու համար սուտ պատմություններ է սկսում հորինել։ Նման տղամարդիկ չեն երջանկացնում իրենց կանանց և վատ ամուսին են նրանց համար։ Եթե դուք հաճախ եք հայտնվում նման իրավիճակում, սկսեք մտածել սեփական երջանկության մասին։ Փորձեք խոսել և բացատրել ամուսնուն, որ ամուսնությունը և հարաբերությունները պահպանելու համար հարկավոր է փոխվել, դուք արժանի եք երջանիկ լինել։ Շնորհակալություն News Arm Blog AM կայքին։Հենց այս 10 նշաններն են վկայում այն մասին, որ ձեր առջև նորմալ տղամարդ է։ Ազատ և ամուսնացած կանանց միջև տարվող սրույցների ընթացքում հաճախ է հնչում հետևյալ արտահայտությունը. Հենց մի նորմալ տղամարդ գտնես, կտեսնես, թե ինչպես է կյանքդ փոխվում։ Չնայած բոլորովին փաստ չէ, որ ամուսնացած կանանց տղամարդը նորմալների թվին է դասվում։ Եվ այսպես, ինչպես տարբերել նորմալ տղամարդուն։ Ներկայացնում եմ հոդվածագրի տեսակետը։ Նորմալ տղամարդու առաջին նշանը ես համարում եմ վերջինիս իր սեփական վախերի դեմ պայքարելու ունակությունը։ Ես չեմ ասում, որ տղամարդն իրավունք չունի վախեր ունենալու, և նրանցից ցուցադրական հերոսականություն չեմ սպասում։ Տղամարդիկ հաճախ վախենում են բժիշկներից, փող չլինելուց, անկողնային անհաջողությունից, ավտոմոբիլային վթարներից և էլի շատ բաներից։ Եվ ահա նորմալ տղամարդը, ատամները սեղմելով, բժշկի կգնա, կսովորի տնտեսել կամ ավելի շատ վաստակել, խմած ղեկին չի նստի, կընդունի, որ երբեմն ինտիմի մեջ էլ լինում են անցանկալի իրավիճակներ, և վերը նշված բոլոր բաները իր սեփական խնդիրն է համարում, այլ ոչ շրջապատողների։ Նորմալ տղամարդու երկրորդ նշանը ես համարում եմ նրա նորմալ վերաբերմունքը ֆիզիոլոգիային։ Ես իհարկե նկատի չունեմ նրանց, ովքեր շաբաթը մեկ անգամ են լողանում ու համարում են, որ սխտորն ու քրտինքի հոտը լավագույն աֆրոդիզիակներն են։ Ես նկատի ունեմ այն տղամարդկանց, ովքեր չեն սարսափում կնոջ հանկարծակի սկսված դաշտանից կամ երեխայի սրտխառնոքից ու լուծից։ Իմ սեփական դիտարկմամբ հենց այսպիսի տղամարդիկ են լավագույն սիրեկանները, քանի որ նրանք կանացի մարմինն ընդունում են այնպես, ինչպես այն կա, դրան չնայելով սեփական բակտերիաֆոբիայի սահմանափակումների պրիզմայի միջոցով։ Նորմալ տղամարդու տարբերակիչ նշան է նաև այն, որ նա կարողանա հասկանալ կանացի ու տղամարդկային հոգեբանության տարբերությունը։ Այդպիսի տղամարդիկ գիտեն, որ կանայք սկայական էակներ են, ավելի բարդ և շատ դեպքերում անկանխատեսելի, և թույլ են տալիս, որ նրանք լինեն այնպիսին, ինչպիսին, որ կանանց ստեղծել է բնությունը։
Նրանք հասկանում են, որ հենց դրանում է թաքնված տղամարդու եւ կնոջ շփման ողջ մայքը։ Եթե սերերը միանման լինեին, հետաքրքիր չէր լինի։ Նորմալ տղամարդու մասին խոսող 4-րդ նշանն այն բանի հստակ գիտակցությունն է, թե ինչ է ուզում ինքը յուրաքանչյուր պահի։ Օրինակ, հիմա ես սոված եմ, հիմա ուզում եմ քնել, հիմա հոգնել եմ, մեկ ժամից աշխատանքի եմ գնալու, երեկոյան 23-ին տուն եմ վերադառնալու։ Սա իմ վերջին գավաթն է, էլ չեմ խմելու։ Նա որոշել է այդպես, նա արել է այդպես։ Կենսական զանազան իրավիճակներում այդպիսի մարդիկ արագ են գլխի ընկնում, թե խնդրին որ կողմից պետք է մոտենալ այն լուծելու համար, եւ նրանց դժվար է շեղել իրենց կայացրած որոշումներից։ Դա նաեւ անվանում են սեփական անձի հետ լավ կարգավորված հետադարձ կապ։ Նորմալ տղամարդու 5-րդ նշանը, ինչպես ծախսերի, այնպես էլ գումարը տնտեսելու նկատմամբ խելամիտ վերաբերմունքն է։ Խելամիտ տղամարդիկ կտրականապես դեմ են մոլախաղերին, քանի որ համարում են, որ արյուն քրտինքով վաստակած գումարը քամուն տալը սխալ է։ Նորմալ տղամարդը չի խափում։ Չի խափում ոչ այն, թե քանիսին է 3-3-օյան ընկերներին հրաժեշտ տվել, ոչ իր վաստակած գումարի թիվն է սխալասում, ու ոչ էլ ստում է ընտանեկան կարգավիճակի մասին հարցերի պատասխանելիս։ Կանոնները շատ պարզ են։ Ամենասկզբից ճիշտն ասելով, նա իրեն չի վտանգում հետագայում ստի բացահայտման թեմայով տհաճ խոսակցություններ ունենալ։ Նորմալ տղամարդը ցանկություն չի ունենում ապրել սկանդալային մարդկանց հետ։ Իր հասցեին գոռոց լսելով, նորմալ տղամարդն առաջին հերթին կկտրի այդ ձայնը, իսկ հետո կհարցնի, թե ինչ է պատահել։ Դրանից հետո ինչ-որ կերպ կլուծի այդ խնդիրը։ Չորրորդ քայլ չկա ու չի կարող լինել։ Ու հենց այդ պատճառով էլ նորմալ տղամարդու հետ սկանդալներ հնարավոր չէ սարքել։ Նորմալ տղամարդու մասին է խոսում նաև նրա սիրո նկատմամբ ունեցած զգտումը։ Այդպիսի տղամարդիկ ունակ են ընդունել սերը ու հնարավոր բոլոր եղանակներով վերադարձնել այն, և զգացմունքներից խայթվածի պես չեն փախչում։ Հենց այն պատճառով, որ գծուծությունը նրանց բնորոշ չէ, իսկ իրենց վախերի դեմ պայքարելու սովորություն ունեն, այդ մարդկանց հաջողվում է պահպանել մինչև խորցերություն ռոմանտիկ կերպով սիրելու ունակությունը։ Այսպիսի տղամարդիկ իրենց կնոջը շատ նվիրված են ու հավատարիմ, և նրանց սիրում են ոչ ցուցադրաբար, պաշտպանելով վտանգներից և իզուր տեղը չնեղացնելով։ Սեփական թերություններն ու սխալները գիտակցող և ընդունող տղամարդիկ նույնպես դասվում են նորմալների շարքին։ Նրանք չեն ամաչում ու վատ չեն զգում ասել, որ իրենք հիմարություն են արել։ Չեն ամաչում ներողություն խնդրել։ Նրանք նաև կարողանում են ուղղել այդ սխալները և չկրկնել դրանք։ Նորմալ տղամարդը շատ նվիրված է երեխաներին։ Ոչ ամուսնալուծությունը և ոչ էլ որևէ այլ դարակազմիկ իրադարձություն չեն կարող խանգարել նրան հայր լինել։ Եվ վերջ, նորմալ տղամարդիկ կատարյալ հայրերը։ Օգտվում է 168-ից, նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սեղմելով։ Ներդաշնակություն ձեր ընտանիքին։ Տղամարդու 5 տեսակ, որոնց հետ ոչ մի դեպքում չի կարելի ամուսնանալ։ Սերը դաժան և տարօրինակ երևույթ է։ Այն հնարավոր չէ կառավարել, ուստի և հաճախ աղջիկները սիրարվում են շատ անհաջող տղամարդկանց։ Սակայն ընտանիք կազմելն արդեն շատ ավելի լուրջ երևույթ է, և պետք է որոշում կայացնելուց առաջ մի լավ կշռադատել։ Ձեզ ենք ներկայացնում տղամարդու 5 տեսակ, որոնց հետ ոչ մի դեպքում չի կարելի ամուսնանալ։ Playboy. Նրան հնարավոր չէ չսիրահարվել, նա հմայում և զմայլում է, դեպի իրեն ձգում մագնիսի պես։ Նրա հետ միշտ հետաքրքիր է, իսկ այ ինքը շատ արագ է ձանձրանում և հիասթափվում, ուստի և երկարատև հարաբերություններ չի ունենում։ Այս ինքնասիրահարված տղամարդիկ մշտապես շրջապատված են կանանցով, և դա նրանց այնքան է դուր գալիս, որ չեն ցանկանում դրանից հրաժարվել։ Մամայի բալա. Նա անընդհատ զանգելու է իր մամային, ամեն բան պատմելու, բողոքելու, նվնվալու։ Ձեզ շարունակ համեմատելու է իր մոր հետ, և դուք հաստատ մշտապես պարտվողի դիրքում եք լինելու։ Նրա հետ ամուսնանալով, դուք ամուսնանալու եք նրա մոր հետ։ Ժլատ, կամ ժողովրդական լեզվով ասած քցիպ, խոսքը չի վերաբերում խնայելու ունակություններ ունեցող տղամարդկանց։ Ժլատը խնայում է ամեն ինչի վրա, ինչն անմիջապես իր անձնական կարիքների հետ կապված չէ։ Ձեզ վրա, իսկ հետագայում և ձեր երեխաների վրա, նա հաստատ մի կոպեկ ավել անգամ չի ցանկանալու ծախսել, անգամ եթե բավականաչափ գումար ունենա։ Նման մեկի հետ լեզու կարող է գտնել,
միայն նույնատիպ արժեքային համակարգ ունեցող կինը։ Ալարկոտ. Նա քչով է բավարարվում։ Սենց էլ ա լավ։ Սա նրա կարգախոսն է։ Նա չունի ձգտում, ամբիցիաներ, աննպատակ է։ Նման մարդու հետ դուք կապրեք չքավորության մեջ, կամ էլ ստիպված կլինեք ողջ հոգսը ձեզ վրա վերցնել։ Սակայն այդ պարագայում էլ ձեր ինչին է պետք այդ ավելորդ բեռը։ Եվ հինգերորդ, ճգնավոր։ Նա միայնակ գայլ է, չի ցանկանում ամուսնանալ, խուսափում է կապվածություններից։ Անգամ եթե նա մի օր ամուսնանա, միևնույն է, շարունակ միայնակ մնալու, առանձնանալու ձգտում է ունենալու։ Իսկ դուք ձեզ վատ եք զգալու, որ նա չի ցանկանում ձեզ հետ ժամանակ անցկացնել։ Կարծելու եք, որ ձեզ չի սիրում, և դրանից տանջվեք։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Հաճելի երջանիկ միություն ձեզ։ Որոնք են սիրո նշանները։ Ներկայացնում եմ դեռևս շատ վաղուց գրված Գրիգոր Տաթևացու «Գիրք հարցմանցից» հատված։ Եվ այսպես, որոնք են սիրո նշանները։ Նախայն, որ նա, ով սիրում է, հոժարությամբ լսում է, ում սիրում է։ Երկրորդ, հոժարությամբ խոսում է նրա մասին։ Երրորդ, մշտապես հիշում է նրան։ Չորրորդ, առանց ձանձրույթի ծառայում է նրան։ Մարմինը և ունեցվածքը չի խնայում նրա համար։ Զգուշանում է նրան վիրավորելուց։ Եթե վիրավորել է, հաշտվում է։ Ցավակից է լինում նրան նեղության ժամանակ։ Ուրախանում է նրան մոտ լինելու համար։ Ցավ է ապրում, երբ նա հեռանում է։ Սիրում է, ինչ որ և նա։ Ատում է, ինչ որ և նա։ Ջանում է հաճելի լինել նրան։ Երկյուղ ունի անհաճո լինել նրան։ Ուրիշներին էլ է ձգում սիրել նրան։ Նրանից ստացած պարգևները չի հեռացնում իրենից։ Ընդունում է նրա խրատները։ Խնդրում է նրանից համարձակ հույսով։ Սիրելի ամեն ինչ իրենն է համարում, և իրենը սիրելիին։ Ամենտեղ իր սիրելիով պարծենում է։ Երբ գովում ես նրան, ուրախանում է։ Խուսափում է նրանցից, ովքեր հայհոյում են նրան։ Եվ ով կամենում է, կարող է այդ ամենն առաստված սիրուն վերագրել։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանա սեղմելով։ Սեր և ներդաշնակություն քեզ։Մի ճկվեք տղամարդու առջև, 16 խիստ խորհուրդներ սիրո մասին։ Սերը միայն գիշերային այգու նստարանի վրայի հոգոցներն ու երկու մարդկանց գլուխների մեջ տեղի ունեցող քիմիան չեն։ Սերն ավելի բարդ ու խորը երևույթ է, այն ջանքեր է պահանջում որոշումներ կայացնելու և իր ու իր սիրելի մարդու համար պատասխանատվություն վերցնելու ունակություն։ Ստորև բերվող խորհուրդները գուցեև դաժան թվան, բայց դրանք շատ անկեղծ են։ Հակադիր բևեռները չեն ձգում միմյանց։ Նայեք ոչ թե բարերին, այլ արարքներին։ Մարդը կարող է անընդհատ խոսել, թե որքան ուժեղ է նա ձեզ սիրում, միևնույն ժամանակ աջ ու ձախ դավաճանել ձեզ, ուշ վերադառնալ տուն ու որևէ կոպեկ չվաստակել։ Ուրեմն ինչին է պետք հավատալ, նրա բարերին։ Հնարավորություն միայն մեկ անգամ տվեք։ Պետք չէ անվերջ դիմանալ։ Տվել եք հնարավորություն, մարդը չի օգտվել դրանից։ Բաժանվեք նրանից առանց խղճի որևէ խայթի։ Սիրեք նախ և առաջ ինքներդ ձեզ, և միայն հետո այլ մարդու։ Մտածեք այն մասին, որ եթե դուք ձեզ չսիրեք, ձեզ ինչպես կարող է սիրել ինչ-որ ուրիշ մեկը։ Չկա ոչինչ, ինչի համար արժե դիմանալ վատ-հարաբերություններին ու պահպանել ամուսնությունը։ Ոչ միասին ապրած տարիները, ոչ երեք երեխաները, ոչինչ ու ոչ ոք չարժեն, որ դուք արցունք թափեք։ Եթե դուք վատ եք զգում ձեզ, հեռացեք ու երջանիկ եղեք այլ մարդու հետ։ Լավագույն ինտիմ մերձեցումը միայն սկանդալից հետո երևույթը խոսում է միայն այն մասին, թե որքան շատ են ձեր կյանքում սկանդալները։ Կրքերի փոթորիկն ու զգացմունքների գերլարումը լավ է, բայց միայն հարաբերությունների առաջին փուլում։ Էմոցիաները շուտով կհանդարտվեն, իսկ ընտանեկան երջանկությունն ավելի լավ է կառուցել փոխհասկացվածության
ու հարգանքի վրա։ Հարգեք ձեր և ուրիշի անձնական տարածքները։ Սահմանեք շրջանակներ, որոնք անցնել չի կարելի։ Դուք իրավունք ունեք շփվել ձեր ընկերուհիների հետ։ Ուրեմն ձեր զուգընկերն էլ լիակատար իրավունք ունի ժամանակի ինչ-որ քանակություն նվիրել իր ընկերներին։ Մի ճկվեք տղամարդու առջև։ Եթե դուք հանուն նրա զոհաբերում եք ամեն ինչ, իսկ նա ձեզ համար ոչինչ չի անում, փախեք այդ հարաբերություններից, հետագայում միայն ավելի վատ կլինի։ Հեռացեք, եթե ձեզ չեն գնահատում։ Վիրավորանքները, ինչ որ մեկին դաժան դաս տալու ցանկությունը տագնապալի ահազանգեր են։ Եթե մարդը ձեզ չի հարգում, դուք ոչ ոքի չեք կարող վերադաստիարակել։ Խուսափեք ամուսնացած տղամարդկանց հետ հարաբերություններից, որքան էլ տխուր է հնչում, բայց դեպքերը, երբ տղամարդն իր ընտանիքը թողնում ու գնում է սիրուհու մոտ, ծայրահեղորեն քիչ են։ Նա կամ դա անում է միանգամից, կամ չի անում երբեք։ Մի վախեցեք բաժանվել, եթե ձեզ համար երկուսով վատ է։ Իսկ ես ինչ եմ անելու միայնակ մտայնությունը ճանապարհ է դեպի ոչ մի տեղ։ Եթե հարաբերություններն ավելի շատ վշտացնում են, քան ուրախացնում, դրանք միանշանակորեն պետք է դադարեցնել։ Հպարտ եղեք ու անկախ, այդ ժամանակ նաև արժանի տղամարդ կհանդիպի։ Խանդում է նշանակում է սիրում է։ Շատ տղամարդկանց թերևս նաև կանանց մոտ զարգացած է սեփականության զգացումը։ Այդ պատճառով էլ առանձնապես մի ուրախացեք, եթե ձեզ խանդում են։ Դա կարող է պարզապես վերահսկողության եղանակ լինել։ Սիրում են հենց այնպես, այլ ոչ թե ինչ-որ բանի համար։ Սիրեք միմյանց այնպիսին, ինչպիսին, որ դուք կաք, ոչ թե գեղեցիկ աչքերի, տղամարդկային առնական կազմվածքի կամ բարի սրտի համար, այլ պարզապես հենց այնպես։ Մի ձգտեք միմյանց համար լինել մի ամբողջ աշխարհ։ Մենք ոչ մի աշխարհ չենք ունենա, դուք ամբողջովին տարալուծվում եք մարդու մեջ, միևնույն ժամանակ կորցնելով ինքներդ ձեզ։ Ձեզ մի փոխեք, որովհետև ինչ-որ մեկն այդպես է ցանկանում։ Հիշեք, որ նիհարել, մազերը կտրել ու ինքդ քո մեջ ինչ-որ բան փոխել պետք է միայն, եթե ձեզ է այդպես պետք, ձեզ, այլ ոչ թե ձեր տղամարդուն։ Մտածեք, թե արդյոք նա ձեզ համար նույնքան ճանասիրաբար կփոխի իրեն։ Եվ 16-րդ, հեքիաթներ չեն լինում։ Պետք չէ քո հարաբերությունները համեմատել այն սիրային պատմությունների հետ, որոնք դուք տեսել եք կինոներում։ Դուք ձեր սյուժեն ունեք, և փաստ չէ, որ նրանում ընդհանրապես ռոմանտիկա կլինի այն իմաստով, որով նա ձեզ ներկայանում է։ Հույս ունենք, որ այս խորհուրդները ձեզ կօգնեն ամուր հարաբերություններ կառուցել կամ դադարեցնել նրանք, որոնք ավելի շատ հուսահատություն են պատճառում, քան հաճույք։ 9 բան, որոնք ձեզ թույլ չեն տա խաբված լինել տղամարդու կողմից։ Խուսափեք ակնհայտ ցածր ինքնագնահատականով տղամարդկանցից։ Եթե նա չի սիրում և չի գնահատում իրեն, ապա նա չի կարող նորմալ սիրել և գնահատել ձեզ։ Գտեք բարձր ինքնագնահատականով ինչ-որ մեկին, դա շատ կարևոր է։ Համոզվեք, որ ընտանիքի և հարաբերությունների հարցում ձեր և նրա հայացքները համընկնում են։ Ուշադիր եղեք աշխարհին, որը նա ստեղծել է իր շուրջը։ Նա ամուր հարաբերություններ ունի ընկերների և ընտանիքի հետ։ Նա պատասխանատվությամբ է տնորինում իր ֆինանսները։ Եթե ամուսնալուծված է եղել կամ նախկին ընկերուհի, ինչպես է նա վերաբերվում նախկինին և երեխաներին, եթե կան։ Մի ընդունեք նրա վատարարքը, հիշեք տղամարդկանց վարքը, որոնք ձեզ նախկինում նեղացնում էին։ Գրեք դա, միգուցե նա պասիվ կամ ագրեսիվ վարք է դրսևորել, քննադատել է ձեզ, անտեսել։ Եթե նոր տղամարդը նույն կերպ է վարվում, քննարկեք դա, եթե նա չի կարողանում վերջ դնել դրան, ուրեմն առաջ շարժվեք, դուք լավ վերաբերմունքի եք արժանի։ Ուշադրություն դարձրեք նրա բարերին և գործերին, նա կատարում է տված խոստումները, նա ձեզ համար ժամանակ գտնում է, հոգատար է, անկեղծ, բարի։ Համոզվեք, որ նա ձեզ մասնակից է դարձնում իր կյանքի բոլոր բնագավառներին, առանց բացառությունների։ Նա ուրախ է ձեզ տեսնել թե տանը, թե աշխատավայրում։ Նա ձեզ հրավիրում է ընկերների և ընտանիքի հետ հանդիպման, և նա հպարտանում է ձեզնով։ Համոզվեք, որ դուք կարևոր եք նրա համար։ Եթե դա այդպես է, դուք նրա համար առաջնային նշանակություն ունեք։ Նա ինքը կհարցնի, թե երբ եք հանդիպելու հաջորդ անգամ։ Նա ինքը կասի, թե ինչի համար է ձեզ սիրում։ Եվ դուք հարցեր չեք ունենա, թե ինչ են ազգում ձեր հանդեպ, կամ օրերով նրա զանգին չեք սպասի։ Պաշտպանեք ձեր շահերը, եթե ձեզ ինչ-որ բան է մտահոգում, ասեք նրան։
Եթե նա հաշվի չի նստում ձեր զգացմունքների հետ, դա տագնապալի նշան է։ Եղեք նրա հետ, ով կարող է սթափ գնահատել իր վարքը և փոխվել, եթե պետք է։ Ինտիմ մերձեցման հարցում մի շտապեք։ Սկզբում պետք է, որ հուզական մտերմություն առաջանա։ Եթե տղամարդն իրոք հետաքրքրված է ձեզ հետ հարաբերություններով, նա կսպասի, մինչև դուք պատրաստ լինեք։ Եթե նրա համար ինտիմ մերձեցումն է կարևոր, ուրեմն նա չի հարգում ձեր սկզբունքները։ Համոզվեք, որ դուք ձեզ նրա հետ երջանիկ և թուլացած եք զգում։ Դուք չպետք է լարվեք նրա հետ ժամադրության գնալիս։ Դուք պետք է ձեզ զգաք ինչպես տանը։ Վստահեք ձեր ներքին ձայնին։ Վստահեք ձեր ներքին ձայնին և հետևեք, թե ինչ եք զգում։ Եթե վատ զգացողություններն ավելի շատ են, քան լավերը, դա արդեն նշան է։ Հաջողություն ձեզ։Երեք պատճառ, թե ինչու եք դուք միայնակ։ Շատ աղջիկների խնդիրն այն է, որ իրենք վստահ են, թե տղամարդը պետք է անի առաջին քայլը։ Չի կարելի առաջինը զանգել, առաջին հանդիպումը ձեռնարկել և առհասարակ վազել տղաների հետևից։ Եվ հաճախ, երբ խոսակցությունը նախաձեռնողականության մասին է, նրանք բարկանում են ու հայտարարում, թե չեն պատրաստվում տղամարդկանց որս սկսել և իրենց ցուցադրել, քանի որ դա վուլգար է, անարժան և պատիվ չի բերում։ Բնականաբար ավելի արժանապատիվ է նստել անկյունում և սպասել, մինչև ինչ-որ մեկը քեզ նկատի։ Դա փակուղի է, հայտնում է News Armblock-ը ԵՄ-ը։ Որտեղից եք վերցրել այդ քարանձավային իմաստությունը։ Մանկությունից իհարկե թող տղաները կինո հրավիրեն, ծաղիկներ նվիրեն, իսկ իրական արքայադուստրը միայն բարեսրտորեն ընդունում է դրանք, բայց այդ ժամանակներն անցել են։ Ինչու են այս վերապրուկները մեռնում։ Կներեք, կտրուկ լինելու համար գրում է հոդվածագիրը, բայց բանը հասարակությունը, հայրիշխանությունը և այլ բաները չեն։ Ուղղակի հավատում եք հին առասպելին, թե միայն թեթևաբար ու աղջիկներն են առաջարկում իրենց տղամարդկանց։ Շատ հարմար է սպասողական դիրքորոշում ընդունել և ավելորդ անգամ չշարժվել։ Դեռ մի բան էլ աջուձախ մերժելն ավելի հաճելի է, քան մերժված լինելու ռիսկին բախվելը։ Միշտ էլ կարող ես ցախողումները ինչ-որ մեկի վրա բարդել, թե տղամարդիկ հիմա պասիվ են դարձել։ Թվում է, թե դա ուժեղ դիրքորոշում է, սակայն դա կողքից միայն, իրականում ձեր մեջ խոսում են վախն ու ծուլությունը։ Անձեռ մխելի կին։ Մյուս խնդիրը, երբ կինը այնքան հաջողությամբ է ինքնամփոփ և անհասանելի ձևանում, որ տղամարդն ուղղակի չի հասկանում, թե ինչպես նրան մոտենա։ Գեղեցիկ աղջիկներից մեկը, մտնելով մարդաշատ սենյակ, կանգնում է մի անկյունում, մտնում հեռախոսի մեջ և երբեմն տագնապալի հայացքներ գցում մոտեցող տղամարդկանց։ Նման անհաղորդ արարածին ուղղակի վախենում ես մոտենալ, իսկ եթե հանկարծ վռնդի կամ սկսի լացել, եթե քեզ ինչ-որ մեկը հետաքրքիր է, արա առաջին քայլը, զանգիր, հրավիրիր, ռոմանտիկ սցենար հորինիր, ժպտա ու անցորդների աչքերի մեջ նայիր և մի թաքնվիր ականջակալների և մուգ ակնոցի հետևում, ինքդ քեզ հնարավորություն տուր ինչ-որ մեկին հանդիպել։ Իդեալ փնտրող կին։ Վերջապես ամենադժվար պահը, կանայք հսկայական հույսեր են կապում իդեալական թեկնածուի հետ, ահա կգտնվի այն մեկը և անմիջապես երջանկությունը վրա կհասնի։ Տղամարդիկի դեպ մտածում են ճիշտ այդպես, մինչ զուգընկեր են փնտրում։ Համեմատությունը տհաճ է, բայց ժամանակի հետ մարդիկ սկսում են մտածել սուպերմարկետի օրենքով, պետք է դարակի վրայից վերցնեք համապատասխան ապրանքը, և տարիքի հետ սկսում են իրենց իդիալի կերպարը պարտադրել յուրաքանչյուրին։ Օրինակ, Աննան միջին տարիքի հաջողակ կին է, նրան անպայման արտասամանցի է պետք։ Մի օր նա ծանոթանում է հիանալի խորվաթի հետ և նրանց միջև հարաբերություններ են սկսվում, բայց բիզնես լեդին չի ուզում տեղափոխվել խորվաթական կորած մի ավան։ Նա իր արքայազնին տեղափոխել է իր մոտ, աշխատանքի տեղավորել և իր երազանքը կատարված է համարում։ Բայց ինչ անել հիմա արտասամանցու հետ, նրա մշակույթն ուրիշ է, նա քո երկրում ձանձրանում է, ընդհանուր լեզու դժվարությամբ է գտնում։ Ձեր իդեալներն ուղղակի կարկասներ են, որոնք գեղեցիկ են նայվում, քանի դեռ ձեռք չես տվել, քանի որ կպարտե չէ, իրական կյանքում կոտրվում է։ Վատ չէ լինի հիշել, որ սիրելի իդեալները ծերանում են, մենք մեծանում ենք, փորձ ենք հավաքում, սովորում ենք, բայց մոռանում ենք թարմացնել մեր շաբլոնները։ Որքան հաճախ ենք մենք լսում, նա շատ ծեր է, նա տիպիկ ինֆանտիլ է, ես նրա հետ կձանձրանամ, այս տիպի արտահայտություններ, բայց մտքում կարելի է հաշվել, թե որքան բաց թողած հաջողություններ կամ հնարավորություններ կան այս արտահայտություններից յուրաքանչյուրի հետևում։
Եթե մի անգամ փորձենք չեմ ուզումով շփվել մարդու հետ, զրույցը կարող է հետաքրքիր ստացվել։ Եվ եթե անգամ մեր գնահատականները հաստատվեն, ամեն մի շփում տղամարդու հետ բարձրացնում է ինքնագնահատականը։ Գրում է newsarmblog.am գայքը։ Միգուցե որոշ կետեր ընդունելի չլինեն մեր կանանցից ոմանց կողմից, բայց խորհելու տեղի կամ պայման կտան։ Հաջող միություն բոլորիդ։Երջանիկ Սուգերի 12 գաղտնի սովորությունները։ Մինչև իրենց կյանքի վերջը միասին ապրելու որոշում կայացրած Երջանիկ Սուգերը գիտեն, թե ինչպես իրենց հարաբերություններն ավելի ամուր ու երկարաժամկետ դարձնեն։ Իհարկե ցանկացած հարաբերություն անխակտելի դարձնող կախարդական բաղադրատոմս չկա, բայց կան գաղտնիքներ, որոնց մասին ցանկալի է իմանալ ցանկացած զույգի։ Ցանկացած ընտանեկան զույգ, որի հարաբերությունները հաջողությամբ հաղթահարել են առաջին սկզբնական փուլը եւ իսկապես երկարատև են դարձել, կամա թե ակամա ինքն է հանգում այդ գաղտնիքներին եւ ժամանակի հետ դրանք նրանց մոտ սովորություն են դառնում։ Ահա ներկայացված 12 խորհուրդները նրանց համար են, ովքեր ուզում են ամուր եւ առողջ հարաբերություններ ունենալ շատ երկար տարիներ։ Նրանք իրենց ժամանակը միասին են անցկացնում։ Իհարկե, եթե դուք սիրում եք ձեր երկրորդ կեսին, միշտ էլ ուզում եք նրա հետ ամեն օր գոնե մի փոքր ժամանակ անցկացնել, սակայն երևի թե դա ձեզ ոչ միշտ է հաջողվում, և դուք դա արդարացնում եք ծանրաբեռնվածությամբ, այլ գործերով ու շատ այլ պատճառներով, բայց միմյանց հետ երկար տարիներ ապրող զույգերը գիտեն, որ ամուր հարաբերությունների գաղտնիքն այդ ժամանակը գտնելու մեջ է։ Ցանկացած գնով, անգամ ամենալարված աշխատանքային գրաֆիկի մեջ 15 րոպե գտնել գոնե հեռախոսային զանգի համար։ Աշխատանքային օրվա ավարտից հետո անմիջապես տուն շտապելու փոխարեն հանդիպեք ձեր սիրելիի հետ ու ինչ որտեղ ընտրեք, որքան էլ որ հոգնած լինեք։ Նրանք սոցիալական ցանցերում պարտադիր ամեն ինչի մասին չեն պատմում։ Անշուշտ սկզբում ձեզ հետաքրքիր ու անգամ զվարճալի կթվա անձնական կյանքի ամեն մանրուքի մասին պատմել ողջ համացանցին, բայց որքան էլ որ դա հետաքրքիր լինի, ամեն ինչ սահման ունի, ու ժամանակի հետ դա սկսում է նյարդայնացնել ձեր զուգընկերոջը։ Հիշեք, եթե դուք ուզում եք, որ ձեր հարաբերությունները հուզական, էմոցիոնալ պլանում երջանիկ և առողջ լինեն, թող որ դրանց գոնե մի մասը գաղտնիք մնա ու հայտնի լինի միայն ձեր երկուսին։ Նրանք նոր բաներ են մտածում ու փոխվում են։ Դուք շատ լավ գիտեք, որ բոլոր հարաբերություններում էլ, ինչպես կյանքում, թռիչքներ ու վայրեջքներ են լինում։ Տարբեր մարդկանց միջև հարաբերություններում չեն լինում միանման իրավիճակներ, և յուրաքանչյուր դեպքում ձեզ սպասում են բացարձակապես տարբեր խնդիրներ։ Երջանիկ զուգերը հասկանում են, որ շուրջն ամեն ինչ հոսում է, փոխվում, և մենք էլ դրանց հետ։ Դուք պետք է ընդունեք այդ հավերժ խոսող փոփոխությունների հոսքը ու դրա հետ միասին առաջ շարժվեք։ Դուք չեք կարողանա առաջ գնալ, եթե կանգնած մնաք տեղում։ Նրանք միմյանց սովորեցնում են, ինչ կարող են։ Մեզ շրջապատող մարդիկ մեզ շատ բաներ կարող են սովորեցնել, բոլորը առանց բացառության, և ձեր սիրելին բացառություն չէ։ Երջանիկ զույգերը կարողանում են միմյանցից սովորել ու սովորեցնել։ Մի վախեցեք ընդունել այն, որ դուք ինչ-որ բան չգիտեք կամ չեք կարողանում, և մի վախեցեք ձեր զուգընկերոջը դիմել օգնության խնդրանքով։ Ցանկացած անձնական հարաբերություններ ինքներդ ձեր նկատմամբ շարունակական աճ է ենթադրում, իսկ աճելը հեշտ է ու հաճելի միասին։ Նրանք քննարկում են բոլոր խնդիրները։ Դուք պարզապես չեք կարող երջանիկ լինել ձեր բոլոր խնդիրները մութ խորդանոցում թաքցնելով ու մոռանալով դրանց մասին, այն հույսով, որ դրանք իրենք իրենց կանհետանան։ Երջանիկ զուգերն այդ թվում երջանիկ են նաև այն պատճառով, որ չեն վախենում միմյանց հետ քննարկել ցանկացած խնդիր։ Նրանք թույլ չեն տալիս, որ դրանք բուն դնան գիտակցության մթին անկյուններում ու աստիճանաբար վերածվեն թույնի, որը կխժռի այն, ինչ սիրահարներին միասին է պահում։ Եթե նրանք ինչ-որ բանից դժգոհ են, խոսում են այդ մասին ու գալիս համաձայնության կամ փոխսիջման։ Նրանք չեն մոռանում մանրուքների մասին։
Ինտիմն իհարկե հաճելի է եւ օգտակար, սակայն երբեմն կապվածության մանր դրսևորումները կարող են նույնքան հաճելի լինել, եւ դրանք կազմում են ցանկացած անձնական հարաբերության կարևոր մասը։ Փողոցում բռնեք ձեր սիրելիի ձեռքը, հանկարծակի գրկեք կամ համբուրեք նրան։ Միասին գրկախառնված ֆիլմ դիտեք։ Դա կարևոր է, հաճելի, եւ ամեն անգամ ձեր զուգընկերոջը հիշեցնում է, թե որքան ուժեղ եք դուք նրան սիրում։ Ձեր սիրելի մարդկանց ամեն օր հիշեցրեք ձեր սիրո մասին բառերով, արարքներով ու մտքերով, անգամ մանրուկներում, հատկապես մանրուկներում։ Նրանք գիտեն, թե որքան կարևոր է հարաբերությունների ինտիմ բաղկացուցիչը։ Իհարկե, ինտիմը, ինչպես ֆիզիկական, այնպես էլ հուզական պլանում հանդիսանում է անձնական հաջողակ ու երկարատև հարաբերությունների հիմնական բաղկացուցիչներից մեկը։ Ինտիմ բաղկացուցիչն իրենց հարաբերությունների անընդհատ ու կանոնավոր բաղադրիչը դարձրած զույգերը ավելի մեծ հավանականություն ունեն միմյանց հետ մնալու, դիմանալով ժամանակի փորձությանը։ Միջանձնային հարաբերություններով զբաղվող մասնագետները լիովին արդարացված են համարում, որ այդ բաղկացուցիչն ամրապնդում է զուգընկերների միջև կապը, ուժեղացնում նրանց միմյանց նկատմամբ ունեցած ձգողականությունը։ Նրանք գնահատում են միմյանց։ Երբ անձնական հարաբերությունները դուրս են գալիս սկզբնական շրջանից, շատ մարդիկ միևնույն սխալն են գործում, իրենց հարաբերություններն ու զուգընկերոջն ընդունելով որպես ինքնին ընկալվող մի բան, անգամ եթե իրականում նրանք այդպես չեն մտածում։ Աշխատեք հիշել, թե երբ եք վերջին անգամ ձեր զուգընկերոջը շնորհակալ եղել նրա մատուցած որևէ ծառայության համար։ Շատ կարևոր է գնահատել իր ճակատագիրը ձեզ հետ կապելու որոշում կայացրած մարդուն։ Երջանիկ զույգերը երջանիկ են մնում, որովհետև չեն մոռանում միմյանց շնորհակալ լինել ամեն ինչի համար։ Նրանք կարողանում են ներել։ Ինչպես կարծում են բժշկության դոկտոր Մարկ Գոլդստոնը, երջանիկ զույգերը գիտեն, որ չի կարելի միասին մնալ ինչ-որ երկար ժամանակ միմյանց վստահել ու ներել չսովորելով։ Երբ ձեր մեջ վեճ է բռնկվում, կամ երբ ձեր զուգընկերն ակամայից խայթում է ձեզ ու նեղացնում բարերով կամ արարքներով, շատ կարևոր է քո մեջ ուժ գտնելը, որ նրան վստահես ու ներես։ Իսկ հետո հանգստանալով, դուք արդեն կարող եք հանգիստ քննարկել իրավիճակը ու որոշել, թե ինչ անել։ Փոխանակ լուր մի անկյունում փկված նստեք։ Հաջորդը, նրանք հետաքրքրվում են միմյանց գործերով։ Բացի դրանից, Գոլդստոնը նաև համարում է, որ շատ կարևոր է օրվա ընթացքում տեղեկանալ միմյանց որպիսությունից ու գործերի վիճակից։ Հաճախ օրվա ընթացքում մեզ հետ կարող է այնպիսի բան պատահել, որ մեր տրամադրությունը փչացնի, մեզ նետի նեգատիվ հույզերի հորձանուտը, և շատ կարևոր է իմանալ, թե արդյոք նման բան պատահել է ձեր զուգընկերոջ հետ։ Միմյանց մասին հիշող ու միմյանց որպիսությունից տեղեկանալու նպատակով ժամանակ առ ժամանակ իրար զանգել կամ հաղորդագրություն ուղարկել չմոռացող զույգերը շատ ավելի մեծ հավանականություն ունեն երկար ու երջանիկ հարաբերություններ կառուցելու։ Ձեր երկրորդ կեսին ցույց տվեք, որ ձեզ համար միևնույն չէ, թե ինչպես է անցնում նրա օրը, որ շարունակ մտածում եք նրա մասին, և որ ձեզ համար միևնույն չէ, նա դա կգնահատի։ Հաջորդը, նրանք գիտեն, թե ինչպես վիճաբանել միմյանց հետ։ Վիճել ու վիճաբանել կարելի է տարբեր ձևերով, հատկապես զուգընկերոջ հետ։ Ցանկացած զույգի մոտ էլ ժամանակ առ ժամանակ վեճեր լինում են, բայց անգամ դրանց ժամանակ պետք է հիշել այն մասին, որ ձեր զուգընկերը ձեր թշնամին չէ։ Երջանիկ զույգերը վաղ թե ուշ սովորում են վիճել զուգընկերոջ հետ, նրա մեջ հակառակորդ չտեսնելով, որին անպայման պետք է հաղթել։ Նրանց միակ նպատակը նման վեճի մեջ դրա լուծումն է կամ փոխզիջման հանգելը, որը նրանց թույլ կտա վերջ տալ տարաձայնություններին։ Վերջինը, նրանք «ես քեզ սիրում» ասում են հաճախ։ Երջանիկ զույգերն անընդհատ միմյանց հիշեցնում են, որ հոգ են տանում միմյանց մասին ու սիրում միմյանց։ Պարզապես իրար ամեն օր «ես քեզ սիրում եմ» ասելով, դուք ամրապնդում եք ձեր ու ձեր զուգընկերոջ միջև կապը։ Հենց այդ պատճառով էլ երջանիկ զույգերը միմյանց «ես քեզ սիրում եմ» ասում են հաճախ, ամեն առավոտ, ցերեկը, հենց որ ազատ ժամանակ են ունենում։ Մի քանի մտքեր որպես վերջաբան։ Հոլիվուդյան դերասանուհի ու մոդել Միրանդա Քերն ասում էր, որ անձնական հաջողակ հարաբերություններ ունենալու համար դրանցում պիտի տեղ գտնեն շփումը, հիացմունքն ու ըմբռնումը։ Երջանիկ ու երկարատև անձնական հարաբերությունները մատչելի են բոլորին ու յուրաքանչյուրին։ Դրա համար ընդհանրապես պետք է իմանալ, թե ինչպես լուծել խնդիրները, որոնք անխուսափելիորեն ուղեկցում են դրանց։ Թող որ դրանք հաղթահարելուն օգնող գիտելիքներն ու կարողությունները ձեզ համար սովորություն դառնան, քանի որ դրանք կարող են դառնալ իսկական երջանկության գերազանց ուղեկիցներ։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրում հղմանը սխմելով։ Ներդաշնակ հարաբերություններ ձեզ։
5 զգացմունք, որոնք տղամարդուն ստիպում են ընտրել կնոջը։ Ահա զգացմունքները, որոնք տղամարդուն ստիպում են ընտրել հենց ձեզ։ Կարեկցանք, տղամարդը կընտրի ձեզ, եթե կարողանում եք կարեկցել, հասկանալ ինչ է նա զգում, պատկերացնել նրա կյանքը, սիրել նրան։ Եթե կարողանաք անել դա, տղամարդը կհասկանա, որ աջակցում եք իրեն, ինչը կարևոր գործոն է կնոջ ընտրության հարցում։ Վստահություն, տղամարդը պետք է վստահի ձեզ, հավատացած լինի, որ հարաբերությունների ընթացքում ավելորդ դրամա չեք ստեղծի։ Նա չի ցանկանա ձեզ հետ լինել, եթե բարդացնեք նրա կյանքը։ Ցույց տվեք, ինչպիսին եք իրականում։ Բարի ու հարգալից մի ձևացեք, ամուսնությունից հետո հիստերիանի ցույց տնելու համար։ Անվտանգություն, վստահությանը հաջորդում է անվտանգության զգացումը։ Տղամարդը ձեզ հետ պետք է անվտանգ զգա, հասկանա, որ ձեզ կարելի է վստահել իր զգացմունքներն ու մտքերը։ Նրա համար դա իսկապես կարևոր է։ Շնորհակալություն և գնահատանք։ Տղամարդը պետք է զգա, որ շնորհակալ եք իրեն, գնահատում եք։ Նա ցանկանում է իմանալ, որ կինը, ում ինքն ընտրել է, գնահատում է այն, ինչ ինքն է անում։ Նա ցանկանում է իմանալ, որ գնահատում եք ձեզ օգնելու համար, նույնիսկ եթե խոսքը մանրուքի մասին է և ինքնըստինքյան ենթադրվում է։ Երբ կարողանում են շնորհակալություն ու գնահատանքն արտահայտել բարերով, տղամարդը գնահատում է դա։ Հույս և ոգեշնչում։ Տղամարդը ցանկանում է հասկանալ, որ ձեզ հետ ավելի լավ է, քան միայնակ։ Նա պետք է հավատա, որ ձեզ հետ հարաբերությունները կյանքն ավելի լավը կդարձնե։ Ցույց տվեք, որ պատրաստ եք ջանքեր գործադրել հանուն հարաբերությունների, զարգացնել դրան։Յոթ անսպասելի եզրակացություն, որոնք ես սարել եմ հարսանիքից 10 տարի անց։ Ներկայացնում ենք 7 անսպասելի եզրակացություն, որոնց կարելի է հանգել հարսանիքից 10 տարի անց։ Ամուսնությունից հետո առաջին տարին շատ սարսափելի է։ Հենց այդ առաջին տարում են սև մտքեր այցելում, իսկ գուցե սա սխալ էր, գուցե մենք իզուր այս ամենը ձեռնարկեցինք և ոչինչ չի ստացվի։ Ընդմիշտ բառնուժեղ է, այն սկզբում վախեցնում է։ Միայն հետո ես հասկանում, որ վախենալը նորմալ է, երբ պարզ է դառնում, որ այդ ընդմիշտը լավագույնն է, որ կարող էր պատահել կյանքում։ Բոլոր մարդիկ սխալվում են։ Սխալվելը նույնիսկ լավ է, հասկանում ենք մենք տարիների ընթացքում, իսկ հետո զուգընկերն է սխալվում։ Ոչ մի իմաստություն չի օգնում այն պահին, երբ զուգընկերդ մեծ սխալ է անում, գրեթե ճակատագրական։ Այդ ժամանակ մոռանում ես, որ սխալները նորմայի տարբերակ են, որ առանց դրանց ոչինչ չի լինում։ Ուրիշի սխալներն ընդունելը շատ ավելի դժվար է, քան սեփականները։ Բոլորը յուրովի են ընկալում հասկացությունը, ինչն աններելի մեղք համարել։ Բայց վաղ թե ուշ, յուրաքանչյուրն ընտրության առաջ է կանգնում, սիրելիին տալ սխալվելու իրավունք, թե համարել, որ դա չափազանց է։ Մարդիկ փոխվում են։ Հասուն մարդուն վերադաստիարակել հնարավոր չէ, բայց մարդիկ կարողանում են իրենք իրենց վերադաստիարակել։ Եվ հանկարծ կարող է պարզվել, որ բոլորովին այն մարդու հետ չեք ապրում, ում հետ մի ժամանակ մատանիներ փոխանակեցիք։ Մարդիկ փոխում են մարմինը, սովորությունները, աշխատանքը, հայացքները և համոզմունքները, գործընթացը գրավում է, ու եթե ձեր բախտը բերի, միասին փոխվեք, երբեք չեք ձանձրանա։ Բայց կարող եք հայտնվել մարդու կողքին, ում հետ այլևս չեք ուզում լինել, որովհետև նա բոլորովին նման չէ նրան, ում սիրահարվեցիք շատ տարիներ առաջ։ Երեխան առաջին տեղը կզբաղեցնի։ Ընդհանրապես նորմալ մարդու դեպքում առաջին տեղում միշտ ինքն է, հետո միայն մյուսները։ Երբ ընտանիք է ստեղծվում, քեզնից հետո առաջին տեղում զուգընկերդ է, ձեր երջանկությունը և մնացած ամեն ինչը։ Հետո երեխաներ են ծնվում և դառնում ավելի կարևոր, ավելի գլխավոր, ավելի առաջնային։ Դժվար է երկու փաստ հասկանալ, սիրելիդ քեզ համար այլևս թիվ մեկը չէ, դու սիրելիդ համար թիվ մեկը չես։ Ձեր զգացմունքները չեն փոխվում, նույնիսկ ավելի են ուժեղանում և ամրանում։ Պարզապես ձեզնից յուրաքանչյուրն արդեն երեխա ունի, և նա ավելի կարևոր է դառնում։ Ոչ ոք չի գնահատի զոհողությունները։ Երբեք ոչ մի դեպքում, ոչ մի պատրվակով չի կարելի ընտանիքի համար զոհողություն անել։ Դրանք ոչ ոքի պետք չեն, դրանք ոչ ոք չի գնահատի։ Ամենը, ինչ դուք անում եք հանուն ընտանիքի, արվում է, որովհետև դա ձեզ դուր է գալիս։ Եթե ընտանիքում որևէ մեկը զոհի դերում է, դա արդեն ընտանիք չէ, այլ կտանքների խուց։ Երբ կես ժամով շուտ եք արթնանում հանգստյան օրը բոլորի համար նախաճաշ պատրաստելու, որովհետև սիրում եք պատրաստել և ուզում եք ուրախացնել սիրելիներին, դա հոգատարություն է, նվեր։
բայց երբ զարթուցիչի ձայնով վեր եք թռչում եւ գնում այդ սատանայի տարած նախաճաշը պատրաստելու, որովհետեւ այդպես է պետք հանուն ընտանեկան հրաշալի ծեսերի, դա զոհողություն է։ Սա պարզ փոքր օրինակ է, քանի որ խոշոր մասշտաբների զոհողությունները, կարիերա, ընկերներ, ծնողներ, հոբբի շատ ավելի վատ են եւ դրանց ընդհանրապես հասցնել պետք չէ։ Ճիշտ չէ, որ բոլորը նույն կերպ են երջանիկ։ Նույնիսկ նույն ընտանիքը տարբեր տարիների տարբեր կերպ է երջանիկ։ Երբ խնդիրներ են առաջանում, ծնողների, ընկերների խորհուրդներն արժեք չունեն։ Այդ պատճառով է այդքան կարևոր փնտրել սեփական երջանկությունը, թեկուզ այն բոլորովին չի համապատասխանում ուրիշների պատկերացումներին։ 10 տարին շատ քիչ է։ Երբ ես հատեցի 10 տարի ամուսնացած եմ սահմանը, պարզվեց դա շատ է, բավական մեծ փորձ ես ունենում։ Սակայն 10 տարի հետո ամեն ինչ նոր է սկսվում, որովհետև ամենաուժեղ սերը միշտ լինում է միայն այստեղ եւ հիմա։ Հավանաբար 15-20 եւ շատ տարիներ անցել, իրավիճակը նույնն է, գրում է հոդվածագիրը։ Մաղթում ենք ձեզ հաջող միություն, երջանիկ ընտանիք։ Իմացեք, թե ով է ձեր ճակատագիրը հիմնվելով ձեր ծննդյան ամսվա վրա։ Առաջարկում ենք պարզել, թե ով է կանխորոշված ձեզ համար ճակատագրով, հաշվի առնելով ձեր ծննդյան ամիսը։ Օգտվում է Mentor Training IQ-ից, վերաբերվեք սրան որպես ժամանցի։ Օգտվեք նաև մեր ալիքի տեղեկատվական, կրթական, ուսուցողական այլ բազմաթիվ նյութերից։ Եվ այսպես հունվար։ Հունվարին ծնվածները հագեցած և վառ կյանք են վարում, դուք հաճախ եք ռիսկի դիմում և մեծ արագությամբ առաջ սլանում։ Հենց այդ պատճառով էլ շատ կարևոր է, որ ձեր երկրորդ կեսը ձեզանից հետ չմնա։ Դուք երջանիկ կլինեք այն մարդու հետ, որը նույնքան կենսախինդ է։ Փետրվար։ Դուք անկանխատեսելի եք և սիրում եք ինքնաբուխությունն իր ցանկացած դրսևորումով։ Ձեր կողքին չի կարող լինել այնպիսի մեկը, ում կողքին ձեր օրերը նման կլինեն մեկը մյուսին։ Մարդ։ Ձեր բնույթով դուք հակված եք սիրելուն և հոգտանելուն։ Հանուն հարազատների դուք միշտ պատրաստ եք 100%-ով նվիրվել։ Հենց այդ պատճառով էլ ձեզ այնպիսի մարդ է պետք, որը կարողանում է հոգտանելի պատասխան։ Ապրիլ։ Կոնֆլիկտներից խուսափելու համար դուք ժամանակ առ ժամանակ ստիպված եք լինում հարմարվել ձեր շրջապատին։ Դա ձեզ չափազանց հոգնեցնում է։ Ձեր իսկական երկրորդ կեսը երբեք չի պահանջի, որ դուք կեղծեք ինքներդ ձեզ։ Այդ մարդու կողքին դուք նայեք, ով կակ։ Մայիս։ Դուք շատ հավակնոտ եք և շատ բանի եք ուզում հասնել։ Հենց այդ պատճառով էլ ձեր կողքին պետք է այնպիսի մարդ լինի, որը կհասկանա ձեր նպատակներն ու ձգտումները։ Ձեզ պետք է նա, ով կմոտիվացնի ավելի ջանասիրաբար աշխատել ու առաջ գնալ։ Հունիս, ձեր իրական երկրորդ կեսն այն մարդն է, ում հետ բացարձակ ազնիվ եք։ Նրան դուք կարող եք պատմել ցանկացած բան։ Նա ձեզ երբեք չի մեղադրի և թույլ չի տա, որ կասկածեք ձեր ուժերին։ Հուլիս, ձեզ այնպիսի զուգընկեր է պետք, որը սիրո մեջ ձեզ նմանազատ է և չունի սահմաններ ու շրջանակներ։ Այդպես դուք երբեք չեք ունենա այնպիսի զգացողություն, կարծես ինչ-որ բան ձեզ պակասում է։ Օգոստոս, դուք շատ գաղափարներ և ծրագրեր ունեք, պատրաստ եք ջանասիրաբար աշխատել։ Հետևաբար ձեր կողքին չի կարող լինել այնպիսի մարդ, ով ամեն րոպե ցանկանում է, որ դուք իրեն ուշադրություն դարձնեք, ձեզ ազատ տարածք է պետք։ Սեպտեմբեր, դուք բառացիորեն ջերմացնում եք ձեր շրջապատի մարդկանց ձեր դրական էներգիայով, բարի եք, բայց գտնվում են մարդիկ, որոնք փորձում են օգտվել ձեր բարությունից իրեն շահադիտական նպատակներով։ Հենց այդ պատճառով էլ ձեր երկրորդ կեսը պետք է այնպիսի մարդ լինի, որը կհարգի ձեզ և կպաշտպանի ձեր շահերը։ Հոկտեմբեր, դուք հաճախ եք անհանգստանում, թե ինչ են մարդիկ մտածում ձեր մասին։ Ձեր կողքին այնպիսի մարդ պետք է լինի, որը ձեզ հաճախ կհիշեցնի, թե որքան կարևոր է ինքները ձեր մասին հոգտանելը և ուրիշների կարծիքին այդքան կարևորություն չտալը։ Նոյեմբեր, դուք շատ հագեցած կյանք ունեք, մշտապես աշխատում եք և ձգտում եք ինչ-որ բանի։ Դուք անհավանական երազանքներ ունեք, բայց չեք կարողանում արգելակել։ Այդ պատճառով ձեր կողքին այնպիսի մարդ է պետք, որը ձեզ կհիշեցնի, որ կարելի է ավելի հանգիստ և ազատ ապրել։ Դեկտեմբեր։ Ձեր կողքին այնպիսի մարդ պետք է լինի, ով այնքան բաց կլինի բոլորի հետ, ինչպես դուք եք։ Հենց այդպիսի հարաբերություններն են բերում փոխադարձ վստահության, մտերմության և հավատարմության։ Նյութի տեքստը կարող ես կարդալ հլովակի բնութագրի մեջ շղմանը սխմելով։ Հաճելի օր քեզ։ Սիրային թեստ, կենդանակերպի նշաններով պարզեք ձեր համատեղելիությունը։ Խոյ և խոյ, միությունը նման է վարոդների պահեստի։ Խոյ և ցուլ, անդադար կոնֆլիկտներ, բայց համատեղ ստեղծագործական նախագիծը կարող է պահպանել միությունը։
խոյ և երկվորյակներ։ Ամուսնությունը նման է արկածային սիրավեպի, բայց ժամանակի ընթացքում ամուսիններն ընտրում են լավագույն ռազմավարությունը։ Խոյ և խեցկետին։ Բարդ համադրություն, շուտ են առաջանում կոնֆլիկտներ։ Խոյ և առյուծ։ Բարդ, բայց վառ ստեղծագործ միություն։ Խոյ և կույս։ Տարբեր բնությունները շուտ կհանգեցնեն բաժանման։ Խոյ և կշերք։ Միմյանց հիասքանչ համալրում։ Խոյ և կարիչ։ Կայթակղիչ հիասքանչ փոխադարձ փոխհարաբերություններ, բայց կենցաղային հարաբերությունները սարսափելի վատ են։ Խոյ և աղեղնավոր։ Եթե այս նշանների ներկայացուցիչները լավ են դասյարակված, փոխադարձ իմպուլսիվությունը չի անցնի փոխադարձ վիրավորանքներին։ Խոյ և այծեղ ջուր, միայնակություն երկուսով։ Խոյ և ջրհոս, իդեալական միություն, բնույթով ակտիվ խոյին միշտ գրավում է փոփոխությունների պատրաստ ջրհոսը։ Խոյ և ձկներ, տարօրինակ, բարդ, բայց հաճախակի հանդիպող ամուսնություն։ Ցուլ և ցուլ, երկուսն էլ համառ են, բայց միևնույն ժամանակ վախենում են փոփոխություններից։ Ցուլ և երկվորյակներ, բարդ, ոչ միանշանակ միություն, ամենաբարդ խնդիրը խանդրն է։ Ցուլ և խեցկետին, ներդաշնակություն հարաբերություններում։ Ցուլ և առյուծ, սիրո և կրքի միություն, բայց տարիների ընթացքում զգացմունքները կարող են մարել։ Ցուլ և կույս, ընտանեկան երջանիկ կյանք։ Ցուլ և կշերք, փոխադարձ վիրավորանքներ և մեղադրանքներ։ Ցուլ և կարիչ, կայթակղիչ հիասքանչ համատեղելիություն, հազվադեպ են ամուսնանում, հիմնականում սիրեկանները։ Ցուլ և աղեղնավոր, միացյալ բարեկեցությունը հազվադեպ է հանդիպում, միությունը կարող է պահպանվել միայն շահի համար։ Ցուլ և այծեղ ջուր, միությունների մեջ ամենաբարենպաստն է, միավորում են հետաքրքրությունները և կրքոտությունը։ Ցուլ և ջրհոս, դժվար համատեղելի զույգ են, ամուսնությունում նրանց սպասվում է կամ սառնություն, կամ թեժ հարաբերություններ։ Ցուլ և ձկներ, խոցելի ձուկը վիրավորվում է ցուլի կոպտությունից։ Երկվորյակներ և երկվորյակներ, միությունը հիմնված է միայն ընկերության վրա և հազվադեպ է երջանկություն բերում։ Երկվորյակներ և խեցկետին, ամուսնություն հիմնված միայն հարաբերությունների ազատության և թեթևության վրա։ Երկվորյակներ և առյուծ, ընկերական հարաբերություններ, որոնք ամրապնդվում են ամուսնությամբ։ Երկվորյակներ և կույս, հարաբերությունների երկարատևությունը հնարավոր է, բայց միայն ընդհանուր հետաքրքրությունների և փոխադարձ սիջումների դեպքում։ Երկվորյակներ և ձկներ, ձկան կողմից եկող ներդաշնակությունը և հավասարակշռվածությունը միայն ամրացնում են միությունը։ Երկվորյակներ և կարիչ, բարդ միություն է, բայց հաճախակի է հանդիպում։ Երկվորյակներ և աղեղնավոր, հաշվարկով ամուսնություն, անհրաժեշտ են հաճախակի ճանապարհորդություններ։ Երկվորյակներ և այծեղ ջուր, որպես կանոն չեն կարող ամուր միություն կազմել։ Երկվորյակներ և ջրհոս, հաճախակի են վեճերը և տարաձայնությունները։ Երկվորյակներ և ձկներ, ամուսնությունը որպես կանոն երկարատև չէ, քանի որ ձկները չեն հանդուրժում անկայունությունը։ Խեցկետին և խեցկետին, սա նման է բուրըն առվակի, որտեղ միախառնված են բոլոր զգացմունքները։ Խեցկետին և առյուծ, խորհրդավոր և հետաքրքիր միություն, բայց բարենպաստ չէ ամուսնության համար։ Խեցկետին և կույս, լավ հարաբերություններ, խեցկետինները սիրում են կույսերի կայունությունը, իսկ կույսերը խեցկետինների զգացմունքայնությունը և նրբանկատությունը։ Խեցկետին և ձկներ, շահի և բարեկեցության վրա հիմնված միություն։ Խեցկետին և կարիչ, փոխադարձ հետաքրքրություն, բայց բարդ ապրուստ իրար կողքի։ Խեցկետին և աղեղնավոր, վառ բազմակողմանի խափուսիկ միություն, որը բավականին հաճախ է հանդիպում։ Խեցկետին և այծեղ ջուր, երկարատև կոնֆլիկտներ, լարված հարաբերություններ։ Խեցկետին և ձկներ, համատեղ կյանքը բարդ է, զույգերից մեկից ինքնազոհողություն է պահանջվում, սակայն մեծ երջանկությունը հնարավոր է։ Խեցկետին և ջրհոս, իրարամերժ փոխհարաբերություններ։ Առյուծ և առյուծ, միությունը հնարավոր է,
Որպես կանոն նրանց մոտ ծնվում են տաղանդավոր երեխաներ։ Առյուծ եւ կույս։ Բարդ հարաբերություններ, որոնք համատեղ հետաքրքրությունների դեպքում կարող են հաջողություն բերել։ Առյուծ եւ ձկներ։ Ներդաշնակություն, կայունություն։ Առյուծ եւ ձկներ։ Ներդաշնակություն, կայունություն։ Առյուծ եւ կշերքներ։ Կշերքը առյուծի համար լավագույն զուգընկերն է։ Առյուծ եւ կարիճ։ Խենթ կիրք, բայց ապրել այդ լարվածության մեջ անհնար է։ Առյուծ եւ աղեղնավոր։ Երկուսն էլ սիրում են արկածներ, երկուսով հասնում են անհնարինին։ Առյուծ եւ այծեղ ջուր։ Բարդ ամուսնություն է, բայց այսպիսի միություն հնարավոր է։ Առյուծ եւ ջրհոս։ Սկզբնական ժամանակներում մեծ ցեղողականություն իրար միջև, սակայն շուտով բաժանվում են։ Առյուծ եւ ձկներ։ Ողբերգական սեր կամ անձի վերածնունդ։ Կույս եւ կույս։ Հիմնականում հաջողակ եւ երջանիկ միություն։ Կույս եւ ձկներ։ Միմյանց թերությունների լրացումը ամուսնությունը շատ ամուր է դարձնում։ Կույս եւ կարիճ։ Հաջող միությունը հնարավոր է, եթե զույգի մեջ երկուսն էլ ուժեղ բնավորություն ունենան։ Կույս եւ աղեղնավոր։ Ընդհանուր հետաքրքրություններ եւ կրոնական հայացքներ։ Կույս եւ այծեղ ջուր։ Ամրություն եւ հավասարակշռություն։ Երկուսն էլ իրատես են։ Կույս եւ ջրհոս։ Այս միությունում առաջատարը կույսն է, եւ որքան նա ցանկանա, այդքան էլ կտևի միությունը։ Կույս եւ ձկներ։ Տարբեր աշխարհ ընկալում եւ ընտանեկան բարդ փոխհարաբերություններ։ Կշերք եւ կշերք։ Հաջող միությունը հնարավոր է, եթե կշերքները տարբեր տիպերի լինեն։ Կշերք եւ կարիճ։ Ներդաշնակություն հարաբերություններում։ Կյանքի ինտիմ կողմը շատ բուռն է։ Կշերք եւ աղեղնավոր։ Սեր, ընկերություն, ընդհանուր աշխարհայացք։ Կշերք եւ այծեղ ջուր։ Ամեն ինչում բացի սիրուց գտնում են ընդհանուր լեզու։ Կշերք եւ ջրհոս։ Հաջող եւ բեղմնավոր միություն։ Համատեղ ստեղծագործական պլաններ եւ օրիգինալ մտքեր։ Կշերք եւ ձկներ։ Ամեն ինչում հստակ գծված սահմաններ։ Կարիճ եւ կարիճ։ Առանձին տխուր է, իսկ միասին շատ դժվար։ Կարիճ եւ աղեղնավոր։ Արկածախնդիր սիրեկաններ, միախոհ ամուսիններ։ Կարիճ եւ այծեղ ջուր։ Նրանց սերը մշտական է։ Կարիճ եւ ջրհոս։ Սիրո մեջ օրիգինալություն։ Կարիճ եւ ձկներ։ Գիրք բոլոր փոխհարաբերություններում, սակայն ձկները հաճախակի լքում են կարիճներին, վերջիններից բարդ բնավորության պատճառով։ Աղեղնավոր եւ աղեղնավոր։ Պայքար հեղինակության համար։ Աղեղնավոր եւ այծեղ ջուր։ Եվ փոխշահավետություն եւ հոգեոր կապ։ Աղեղնավոր եւ ջրհոս։ Արկածախնդրություն, ընկերություն, որն ամրանում է տարիների ընթացքում։ Աղեղնավոր եւ ձկներ։ Իդեալական տարբերակ է, եթե ամուսինները կարողանում են հասկանալ միմյանց, այլապես ընտանիքում լարվածություն է առաջանում։ Այծեղ ջուր եւ այծեղ ջուր։ Մեկը մյուսից համառ եւ փորձում են մխիթարություն գտնել այլ կողմում։ Այծեղ ջուր եւ ջրհոս։ Սկզբնականում խեն սիրահարվածություն, որը կարող է շատ արագ կորչել։ Այծեղ ջուր եւ ձկներ։ Ինքնամոռաց սեր։ Կարող են հասնել շատ բարձունքների, եթե միայն այծեղ ջուրն ակտիվություն ցուցաբերի։ Ջրհոս եւ ջրհոս։ Ընտանիքում միայն ընկերություն եւ հավասարություն, այլապես համատեղ կյանք տան հնար կդառնա։ Ջրհոս եւ ձկներ։ Կենցաղային խնդիրների պատճառով հարաբերությունները կարող են փակուղի մտնել։ Ձկներ եւ ձկներ։ Ամուսնություն, որտեղ անիմաստ է զիջումներ փնտրել։ Իհարկե աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում, եւ սա դեռ պարտադիր չէ բոլոր զուգերի համար։ Ընդունեք սա որպես ժամանց, հաջող միություն բոլորին։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ՝ ըղմանը սեղմելով։ Բարի ժամանց։